Բարե բոլորին, ձեզ հետ եմ նորից ես, Էլինան։ Քանի որ ձեզ շատ դուր եկավ այն վիդեոն, որտեղ ես պատրաստում եմ տետրեր, ապա ես այս անգամ կպատրաստեմ էլի նոր 4 տետր։ Գիտե ձեզ հետ հետաքրքիր է, եկեք սկսենք։ Այս անգամ որպես տետրի հիմնական գույն ես վերցրել եմ դեղին։ Գծում եք տետրը և կտրում։ Վերցնում ենք մեր կտրած մասերը և կպցնում տետրի վրա սոսնձով։ Որպես տետրի նկար ես նախորոք նկարել եմ այսպիսի յունիկորն։ Կտրում ենք մեր նկարածը և կպցնում տետրի վրա։ Իսկ հիմա վերցնում ենք տարբեր գույնի ներկեր և վրձին և սկսում նկարել Sprinkles։ Ով չգիտի Sprinkles-ը ինչ է, դա փոքր կոնֆետներն են, որը լցնում են cupcake-երի վրա։ Sprinkles-ները նկարելուց հետո ես վերցնում եմ սև գույնի գրիչ և գրում Unicorn Notebook։ Այս տետրի համար մեզ հարկավոր է 2 տեսակի տարբեր թղթեր։ Ես վերցրել եմ կանաչ և տարբեր գույներով։ Ինչպես միշտ սկսում ենք տետրի պատյանից։ Իսկ հետո վերցնում ենք մեր երկրորդ թուղթը և դնում այսպես, կտրում ենք և կպցնում մեր տետրի վրա։ Հետաքրքիր լինելու համար ես վերցրեցի փոքր սպիտակ թուղթ և վրան գրեցի Germany։ Հաջորդ տետրը լինելու է Galaxy տետր, դրա համար մեզ հարկավոր է պատրաստել սպիտակ պատյան։ Պատյանը պատրաստելուց հետո վերցնում ենք ներկերը և լավ բացում ջրով, նրանք պետք է լինեն շատ ջրիկ։ Ներկում ենք և փորձում ենք ստանալ Galaxy effect։ Ներկելուց հետո վերցնում ենք ատամի խոզանակ և սկսում այսպիսի փոքր գլորակներ անել, իսկ հետո վերցնում ենք բարակ վրձին և սկսում նկարել աստղեր։ Վերջին տետրը պատրաստելու համար սկսում ենք պատյանից, այս անգամ պատյանը վարդագույն է։
Այ եւ նախորդ պատրաստած նկարները, որը ես եմ նկարել։ Կտրում ենք այս նկարը եւ կպցնում մեր տետրի վրա։ Ես որոշեցի ավելացնել և գրել սև գրիչով Յուրինքոր նոտբուք։ Ահա այս քանով ավարտվեց մեր այսօրվա վիդեոն։ Եթե դուք ուզում եք տեսնեք մյուս վիդեոյում, թե ինչպես կարելի է պատրաստել կրճատուփ, զարդարել մատիտները և գրիչները, ապա դրեք լայք և գրեք կոմենտներում։ Իսկ եթե ձեզ դուր եկավ, դրեք լայք և գրացվեք իմ ալիքին։ Պակա։